Մենք պիտի պատրաստ լինենք 5 տարվա, 10 տարվա, 20 տարվա պայքարի, հոգևոր պայքարի։ Եւ ոչ թե կարճաժամկետ պայքարի մեջ մտնենք, այլ երկարաժամկետ տքնության, ճգնության շրջանի մեջ մտնենք, որը պիտի ավարտվի եկեղեցու միությամբ, եկեղեցու ամրությամբ, ամրանալով։ Ուրեմն չպիտի մտածենք, որ վաղը ավարտվելու է այս խնդիրը։ Դա Աստված, որ ավարտվի։ Դա Աստված, որ շուտափույթ կերպով այն հոգևորականները, ովքեր դուրս են եկել եկեղեցու ընտանիքից, վերադառնան եկեղեցու ընտանիք, եւ մեր եկեղեցում այս խնդիրը արագ լուծվի, եւ նաեւ մեր ժողովուրդը այս փոթորկոտ շրջանը անցնի։ Դա լավագույն սցենարն է, իսկ վատագույնը։ Իսկ վատագույն սցենարը ըստ իս երկարաժամկետ պայքար է, երկարաժամկետ ընթացք է, որ պիտի նորից ավարտվի, նորից պիտի եկեղեցու, ինչպես արդեն բազմիցս նշեցինք, ավարտվի եկեղեցու հզորացմամբ։